Կաղամբով կանաչ լոբով այս աղցանը առաջինն է վերջանում սեղանից։ Ամառվա ամենաթարմ ու ամենահամեղ աղցանը ընդամենը 10 րոպեի ընթացքում։ Եկեք պատրաստենք։ Լվանալուց հետո ազատվում ենք թելիկներից և լոբին այսպես ձողիկաձև կտրատում ենք։ Երկու միջին չափի գազարը բաժանում ենք այսպես երկար բարակ կտորների։ Կիսալուսնաձև կտրատում ենք լոլիկը, սոխը, մեզ անհրաժեշտ է նաև կաղամբ և մի փոքր փունջ սամիթ։ Եփում ենք լոբին մինչև պատրաստ լինելը, այնուհետև գցում ենք սառը ջրի մեջ, որպեսզի պահպանենք հագեցած կանաչ գույնը։ Ամառային վիտամինաշատ այս աղցանի համը կախված է, թե ինչ համեմունքներ ենք օգտագործում։ Ես ավելացնում եմ 1 ատամիկ սխտոր, այն պարտադիր բաղադրիչ է, աղ և սև պղպեղ և 2-ից 3 ճաշի գդալ ձիթապտղի ձեթ։ Ընդգծված համ ստանալու համար օգտագործում եմ բալզամիկ սոուս, որը այս աղցանը յուրահատուկ է դարձնում։ Եթե ձեռքի տակ չկա, այն կարող եք փոխարինել թարմ կիտրոնի հյութով կամ քացախով։ Ստացվում է յուրահատուկ համերի համադրությամբ տարբերվող, առողջարար և սննդարար աղցան, որը շատ համեղ է, անպայման դուք էլ փորձեք։